Prime Minister. Nice to meet you. Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով Չեխիայի մայրաքաղաք Պրահայում է, վարչապետին ուղեկցում են արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը եւ պաշտոնատար Այլան Զինգ։ Վարչապետը Պրահայում մասնակցել է Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Միջոցառմանը մասնակցել են 4 տասնյակից ավելի պետությունների առաջնորդներ, Եվրոպական միության անդամ, ինչպես նաեւ ԵՄ-ի գործընկեր երկրների ղեկավարներ։ Գագաթնաժողովը կայացել է Պրահայի 5 ամրոցում, մասնակցել երկրների ղեկավարներին դիմավորել է Չեխիայի վարչապետ Պետեր Ֆիալան։ Լիագումարնիստից հետո տեղի ունեցել գագաթնաժողովի մասնակիցների համատեղ լուսանկարահանման արարողությունը։ Պրահայում անցկացվող Եվրոպական քաղաքների համայնքների գագաթնաժողովի շրջանակներում վարչապետ Փաշինյանը մասնակցել է նաև անվտանգության թեմայով կլոր սեղան քննարկմանը։ Պրահա այցի շրջանակում կայացել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի քարակողմ հանդիպումը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Հայաստան-Թուրքիա կարգավորման համատեքստում երկուստեք կարևորել են ուղիղ շփումներն ու բարձր մակարդակի հանդիպումները։ Նիկոլ Փաշինյանը եւ Ռեջեփ Թայիփ Էրդողանը քննարկել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացն ու այդ ուղղությամբ հետագա հնարավոր քայլերը։ Շեշտվել է երկու երկրների հատուկ ներկայացուցիչների քննարկումների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների շուտապույտ իրականացման անհրաժեշտությունը։ Մասնավորապես խոսքը վերաբերում է երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանի բացմանը, Հայաստան-Թուրքիա ուղիղ օթային բեռնափոխադրումների իրականացմանը։ Մտքեր են փոխանակվել նաև տարածաշրջանային գործընթացների շուրջ։Պրահայում անցկացվող Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում տեղի է ունեցել նաև Հայաստանի և Հունաստանի վարչապետներ Նիկոլ Փաշինյանի և Կիրիակոս Միցոտակիսի հանդիպումը։ Հանդիպանը զրուցակիցները քննարկել են Հայաստանի և Հունաստանի միջև հարաբերությունների օրակարգային մի շարք հարցեր։ Անդրադարձ է կատարվել Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ձեռնարկված ագրեսիայի հետևանքներին։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է միջազգային հանրության, այդ թվում Հունաստանի կողմից Ադրբեջանի գործողությունների նկատմամբ հասցեական արձագանքն ու ագրեսիայի հետևանքների վերացման ուղղությամբ պահանջները։ Վարչապետ Փաշինյանը և Կիրիակոս Միցոտակիսն ընդգծել են մարտահրավերների հաղթահարման գործում երկկողմ սերտ համագործակցության անհրաժեշտությունը։ Կարևորվել է նաև Հայաստան, Հունաստան, Կիպրոս երակողմ ձևաչափով փոխգործակցությունը։ Նիկոլ Փաշինյանը կարճատև հանդիպում է ունեցել նաև Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ։ Զրուցակիցներն անդրադարձել են հայ-գերմանական հարաբերությունների զարգացմանը վերաբերող հարցերի։ Վարչապետը մանրամասները փոխանցել Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ, անդրադարձել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքներին։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է միջազգային հանրության համարժեք արձագանքը։ Նոր ագրեսիաների կանխարգելման համատեքստում վարչապետ ընդգծել է սահմանային իրավիճակի մշտադիտարկման և վերահսկման միջազգային մեխանիզմների ներդրման կարևորությունը։ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի նախաձեռնությամբ կայացած Եվրոպական քաղաքական համայնքի առաջին հանդիպման շրջանակներում հանդիպում քննարկում են ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը։ Հանդիպման արդյունքում ընդունվել է հայտարարություն, որում ասվում է. Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը, ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար և որ այդ հանձնաժողովների հաջորդ նիստը կկայանա Բրյուսելում մինչև հոկտեմբերի վերջ։ Հայաստանն իր հանձնառությունն է հայտնել աջակցելու Եվրոպական միության քաղաքացիական առաքելությանը Ադրբեջանի հետ սահմանի երկայնքում։
հիմքով։ Ադրբեջանը համաձայնել է համագործակցել նշյալ առաքելության հետ այնքանով, որքանով որ առնչություն կունենա։ Առաքելությունն իր աշխատանքները կսկսի հոկտեմբերին, առավելագույնը 2 ամիս ժամկետով։ Առաքելության նպատակը կլինի վստահության կառուցումը եւ իր զեկույցների միջոցով սահմանային հանձնաժողովներին աջակցելը։ Հայաստանը պատրաստ է ապաշրջափակել տարածաշրջանային բոլոր հաղորդակցման ուղիները, այս մասին Թվիթերի իր էջում գրառում է կատարել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես Պրահայում կրկին վերահաստատել եմ տարածաշրջանային բոլոր հաղորդակցություններն ապաշրջափակելու մեր առաջարկը։ Ադրբեջանը կրկին դրական պատասխան չի տվել։ Ես վերահաստատում եմ, Հայաստանը պատրաստ է ապաշրջափակել տարածաշրջանային բոլոր հաղորդակցությունները լիովին հարգելու լով մեր ինքնիշխանությունն ու օրենսդրությունը, գրել է Փաշինյանը։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։